Ինչպես դիմանալ նոր դարաշրջանում, ինչպես բարձրացնել ձեր տատանումները։ Մենք կխոսենք այն մասին, թե հիմա ինչ է կատարվում ֆիզիկական մակարդակում։ Կա նման հասկացություն, ինչպեսին պրեցեսիան է, և այն տևում է 25920 տարի։ Երկրի առանցքը 25920 տարվա ընթացքում անում է մեկ պտույտ, անցնելով 12 համաստեղություններով։ Այդպես էլ կազմավորվում են դարաշրջանները։ Եթե 25920-ը բաժանենք 12-ի, ստացվում է 2160 տարի։ Յուրաքանչյուր դարաշրջան տևում է մոտ 2060 տարի։ Մենք այժմ մտել ենք ջրօրսի դարաշրջան։ Այդ պատճառով այսօր մեծ փոփոխություններ են տեղի ունենում։ Մեր աշխարհը փոխվել է։ Տարրական մասնիկները սպասում են դիտորդի հրամանին։ Դրանք փոխվում են նրա սպասումներին համապատասխան։ Դա ֆիզիկների փորձարարական տվյալներն են։ Ատոմային գիտնականները աշխատում են ջրածնի ատոմի միջուկի հետ և արձանագրեցին պրոտոնի մասնիկների պուլսացիան։ Մոտավորապես 2012 թվականին ջրածնի պրոտոնը նոր չափ է ընդունել։ Պրոտոնի մասնիկը փոխվել է 4%-ով։ Փոխվել է ջրածնի ատոմի տրամագիծը, փոխվել է ամեն ինչ՝ պրոտոնի արագությունը, շրջապտույտը, ուղղությունը, տրամագիծը։ Առաջին հայացքից մտածում ես, թե պրոտոնը փոխվել է և ինչ, բայց նրա հետ փոխվել է ողջ օրգանականը, քանի որ ջրածինը համարվում է օրգանական նյութերի տարր։ Փոխվել է նյութի խտությունը։ Այն, ինչ ատոմային ֆիզիկայի մեջ համարվում էր անխափան, ներկայացվել է լրիվ այլ ձևով։ Կարծես մենք այլմոլորակային ենք ու ընկել ենք մեկ ուրիշ մոլորակ, քանի որ նյութի խտությունը փոխվել է։ Իրականացվում է քվանտային անցում։ Մասնիկն էներգիական մի մակարդակից անցնում էր մյուսին։ Ավելին, իրեն պահում է ինչպես նեյտրոնային աստղի պես, մեծ էր, դարձավ փոքր։ Կարելի է համարել, որ մենք ապրում ենք ուրիշ մոլորակում։ Դրա համար էլ որոշ ֆիզիկական օրենքները աշխատում են այլ կերպ։ Ծնվում է այլ նյութ։ Տարրական մասնիկները սպասում են դիտորդի հրամանին։ Դրանք փոխվում են դիտորդի սպասումներին համապատասխան։ Փոխվել է ժամանակը, էներգիան, նյութը։ Փոխվել է մեր ընկալումը ու մենք դառնում ենք այն բազմաչափ էակները, ովքեր ի սկզբանե մտածված էին բարձրագույն ուժերի կողմից։ Աշխարհը դարձել է ավելի նրբանկատ։ Մտածեցի և ամեն ինչ իրականացավ։ Մեր օրերում պետք է մտածել ոչ թե խոսելուց առաջ, այլ մտածելուց առաջ, քանի որ նյութականացումը շատ արագ է կատարվում։ Շատերը կարող են ասել, որ ոչ թե մենք ենք նյութականացնում, այլ ինչ-որ աստվածային ուժ։ Ուղղակի ճիշտ պահին հայտնվել ենք ճիշտ տեղում։ Մեր առաջնորդներն ու վերին ուժերը ծիծաղում են այդ եզրակացության վրա, չնայած նրանք էլ են ներառված այդ գործընթացում։ Կա մի հասկացություն, ինչպես Շումանի հաճախականությունն է։ Նախկինում այդ հաճախականությունը եղել է անփոփոխ, բայց անցյալ դարի վերջին այն սկսել է բարձրանալ։ Դա նշանակում է, որ երկիրը սկսել է արթնանալ։ Ինչ է դա նշանակում։ Շումանի ռեզոնանսը, Շումանի հաճախականությունը կոչվում է ցածր և շատ ցածր հաճախականությունների էլեկտրոմագնիսական ալիքների ձևավորման երևույթ Երկրի մակերևույթի և իոնոսֆերայի միջև։ Մենք բոլորս հեռարձակում ենք որոշ տատանումներ։ Երբ մենք քնած ենք, մի տատանում, երբ արթուն ենք, ուրիշ տատանում, երբ մենք նյարդացած ենք, մեկ ուրիշ տատանում։
Երբ գալակտիկական գիշեր էր, երկիրը քնած էր, և Շումանի հաճախականությունը հավասար էր 7,5-7,8 հերց։ Շումանի հաճախականությունը կայուն էր, և հետագայում այդ հաճախականությունը բարձրացավ։ Հերցը տատանումների քանակն է 1 վայրկյանում։ Կենդանի ամեն ինչ տիեզերքում փոխկապակցված է քվանտային մակարդակում, այսինքն մասն է միասնական գիտակցության հոսքի։ Գիտակցությունը, մարդու միտքը, անբաժանելի մասն է իրականության, ինչպես նաև ունի որոշակի մակարդակի տատանում։ Հազարամյակներ շարունակ Շումանի հաճախականությունը եղել է 7,5-7,8 հերց։ Որոշակի էգրեգորիալ դաշտում երկիրը քնած էր, սակայն անցյալ դարի վերջին մոլորակի տատանման հաճախականությունը սկսել է աճել, քանի որ երկիրը գալակտիկական գիշերից անցում է կատարում լույսի։ Այս անցումը բերել է նոր փոփոխություններ։ Այսուհետև պետք է հասկանալ, որ Շումանի հաճախականությունը մոտ է մարդու ուղեղի տատանումների հաճախականություններին։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր մարդ մի մասն է այս մեծ աշխարհի։ Իսկ հիմա ես ցույց կտամ, թե ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել սկսած 2000 թվականից։ 2000 թվականի հունվարին մարդկանց ուղեղի տատանումները միջին հաշվով եղել են 9,2 հերց, իսկ երկրինը 9,3 հերց։ 2007 թվականի հունվարին մարդկանց մոտ տատանումները բարձրացել էր միջին չափով 9,7 հերց, և տատանումը դարձել էր 9,8 հերց։ 2012 թվականի հունվարին մարդկանց մոտ 11,3 հերց էր, երկրինը դարձավ 11,1 հերց։ 2014 թվականի հունվարին մարդկանց մոտ 14,85, իսկ երկրինը 14,83 հերց։ Այսինքն մենք տեսնում ենք բարձրացում։ 2015 թվականի հունվարին մարդկանց մոտ բարձրացել էր 16,08, երկրինը 16,06։ 2016 թվականի հունվարին մարդկանց մոտ միջինը 17,03 հերց էր, իսկ երկրինը 17,01 հերց։ Երկրի միջին հաճախականությունը այսօր արդեն հասել է 50 հերցի, իսկ երբեմն բռնկումները շատ ավելի մեծ են։ Մենք հիմա պետք է սովորենք մտածել այն մասին, թե ինչ է պետք մտածել։ Սա շատ կարևոր պահ է, և մենք պետք է սովորենք ճիշտ կազմել մեր մտավոր պատկերները։ Իսկ հիմա ուսումնասիրենք մեկ ուրիշ աղյուսակ։ Որ զգացմունքները ինչ տատանումներ են առաջացնում։ Սկսենք ցածր հաճախականություններից։ Դժբախտություն 0,1 մինչև 0,2 հերց։ Հերցը մենք արդեն պարզել ենք, դա տատանումների քանակն է 1 վայրկյանում։ Վախ 0,2-ից 2,2 հերց։ Ինչի մասին է դա ասում։ Երբ ԶԼՄ-ներում աճեցնում են վախը, մարդիկ իջնում են ցածր հաճախականությունների, այսինքն 0,2-ից 2,2 հերց, և դառնում են խոցելի։ Բայց յուրաքանչյուրը ունի ընտրելու իրավունք՝ վախենալ կամ չվախենալ։ Գնանք առաջ։ Զայրույթի բռնկումը 0,5 հերց է։ Վրդովմունքը իջեցնում է մարդուն 0,6-ից 1,9 հերց։ Վիրավորանք 0,6-ից 3,3 հերց։ Հպարտությունը առաջացնում է տատանում, որը հավասար է 0,8 հերց։ Այսօրվա իշխանությունը ժողովրդին անվանում է հպարտ ժողովուրդ, եթե ժողովրդի մեջից ինչ-որ մարդիկ, իսկ այդպիսին կլինեն շատ, կհամաձայնվեն, որ իրենք հպարտ են, ապա իրենց տատանումները կիջեցվի մինչև 0,8 հերց,
և նրանք կդառնան ավելի խոցելի։ Բացի դրանից, հպարտություն բառը ըստ պատկերավոր մտածելակերպի նշանակում է հրեշտակի պարտություն։ Այսինքն, հպարտ ժողովուրդ նշանակում է ժողովուրդ, ում հրեշտակը պարտվել է։ Եթե մարդիկ ընդունում են այդպես չհասկանալով, իրենք իրենց կամքով ընդունում են, որ իրենց հրեշտակը պարտվել է, այսինքն այն ուժը, որը իրենց ուղեկցում է ամբողջ կյանքում, պարտվել է։ Սառը պատերազմները վարվում են հենց այսպիսի մեթոդներով, երբ մարդիկ չհասկանալով ինչ բան է ղեկավարումը, մանիպուլյացիա են ենթարկվում իրենց թշնամու կողմից։ Դյուրագրգռությունը մարդկանց իջեցնում է մինչև 0,9 հերց, գրգռում 0,9-ից 3,8 հերց, զայրույթ 1,4 հերց, անտեսումը 1,5 հերց, գերազանցություն 1,9 հերց, ինքնություն 2,8 հերց, խղճահարություն 3 հերց։ Սա ամենացածր տատանումներն են։ Իսկ ինչ է տեղի ունենում, երբ մարդը տատանվում է ցածր հաճախականությամբ։ Ես կարող եմ համեմատել այն խորասուզվելու հետ առանց բացիսկաֆի խորը ջրի տակ։ Այսինքն օվկիանոսի արտաքին միջավայրի ճնշումը և մարդու ներքին ճնշումը մեծ տարբերություններ ունեն, և մարդը կարող է պարզապես լղջվել։ Եվ եթե խորությունից շատ արագ բարձրանաք, ապա ճնշման այս տարբերությունը կհանգեցնի անոթների պայթմանը։ Մոտավորապես այս նույն գործընթացները հայտնվում են մարդկանց մոտ, երբ նրանք տատանվում են ցածր հաճախականությամբ, իսկ շրջակա մթնոլորտը տատանվում է բարձր հաճախականությամբ։ Եվ հիմա հասկանալի է, թե ինչու են մարդկանց իջեցնում ցածր տատանումների։ Ցածր տատանումների վրա մարդիկ դառնում են խոցելի և տարբեր հիվանդություններ գլուխ են բարձրացնում, քանի որ ստեղծվում է հարմար միջավայր։ Յուրաքանչյուր մարմնի մաս ունի իր տատանումը։ Այնտեղ, որտեղ կլինի խափանում, այնտեղ սկսում է ուժեղանալ ինչ-որ խնդիրներ և կարող է ավարտվել նույնիսկ մահացու ելքով։ Իսկ հիմա եկեք տեսնենք, թե ինչպես են իրենց պահում նրանք, ովքեր որոշակի պաշտոններ են զբաղեցնում։ Նրանք ունեն հպարտություն 0,8 գերց, և նրանք դառնում են խոցելի։ Իսկ գերազանցության զգացումը 1,9 հերց է։ Տեսնենք, թե ինչպես են մարդկանց վերաբերվում հիմա որոշակի շրջանակներ։ Նրանք անտեսում են սովորական մարդուն, և սա տատանում է 1,5 գերց։ Սա ֆիզիկա է, այս աղյուսակները ինտերնետում կան, դուք կարող եք ինքներդ գտնել։ Մենք պետք է սովորենք ճիշտ կերպով պահել մեզ, որպեսզի շարունակենք ապրել այս աշխարհում։ Առաջինը պետք է բարձրացնել մեր հաճախականությունը մինչև 38-40 հերց։ Դա համապատասխանում է այն վիճակին, որ մարդը կարող է ընդունել աշխարհը այնպիսին, ինչպիսին որ նա կա։ Առանց վրդովմունքի և բացասական հույզերի մարդը կբարձրանա մինչև 46 հերց։ 50 հերց սերն է գլխով, երբ մարդը հասկանում է, որ սերը լավ բան է, դա ինչ-որ լուսավոր բան է, բայց սիրել սրտով նրա մոտ չի ստացվում։ Օգտագործելով դա, մենք կարող ենք բարձրացնել մեր հաճախականությունները։ Արդեն այն, որ մենք խոսում և մտածում ենք գլխով որևէ մեկին սիրելու մասին, մենք բարձրացնում ենք մեր հաճախականությունները մինչև 50 հերց։ Երբ մենք ընդունում ենք աշխարհը այնպիսին, ինչպիսին այսօր է, առանց բացասական հույզերի, երբեմն դա շատ դժվար է։ Մենք սինխրոնիզացնում ենք մեր հաճախականությունները երկրի հաճախականության հետ։ Մենք հասկանում ենք, որ յուրաքանչյուր մարդ, մեզանից յուրաքանչյուրը մի մասնիկ է մեծ մարմնի, և մենք պետք է սինխրոնիզացվենք երկրի և տիեզերքի հետ։ Երկիրը սկսում է արթնանալ,
Նա ըստ էության կենդանի է։ Մենք երկրի մի մասնիկն ենք։ Մենք ընդունում ենք աշխարհը այնպիսին, ինչպիսին կա, առանց վրդովմունքի և այլ բացասական հույզերի։ Դրան պետք է ձգտել, որպեսզի ավելի բարձրացնեք ձեր տատանումները։ Որպեսզի ավելի բարձրացնեք ձեր տատանումները, դուք պետք է դառնաք մեծահոգի։ Մեծահոգությունը արդեն բարձրացնում է տատանումները մինչև 95 հերց։ Երախտագիտությունը բարձրացնում է տատանումները 140 և ավելի հերց։ Միասնությունը այլ մարդկանց հետ դա նույնպես բարձր հաճախականություն են։ Երբ դուք մարդկանց հետ խոսում եք լավ, մարդկայնորեն, նույնիսկ հիմարների հետ, դա նույնպես բարձր հաճախականություն է։ Իհարկե խոսքը չի գնում վատ մարդկանց հետ հարաբերություններ կառուցելու մասին։ Նախկինում, երբ երկրի տատանումները ցածր էին, վատ զգացմունքների ժամանակ մարդիկ իրենց լավ էին զգում։ Իսկ մարդիկ, ովքեր ապրում էին մաքուր խղճով, նրանց համար շատ դժվար էր համակերպվել։ Բարությունը համարվում էր թուլություն։ Հիմա ամեն ինչ փոխվել է և շատ լուրջ փոփոխություններ է լինում։ Եվ առաջիկա 100 տարում շատ արագ փոփոխություններ կլինի։ Սրտով սերը բոլոր կենդանի արարածների նկատմամբ, առանց բացառության, 150-ից և ավելի հերց է։ Կարեկցանքը 150 և ավելի հերց է, բայց կարեկցանքը չպետք է շփոթել խղճահարության հետ։ Կարեկցանքը այն է, երբ մենք հուշում ենք, մենք օգնում ենք մարդուն ինչ-որ կերպ, ճշգրիտ գիտելիքներով, խորհուրդներով, գործով և այլ բանով, այսինքն դա ինչ-որ գործողություն է։ Կարեկցանքը օգնություն է մարդուն, որպեսզի նա դուրս գա ծանր վիճակից։ Եվ այսպես մենք մոտենում ենք անվերապահ սիրուն։ Դա այն է, երբ մարդ չխնայելով իրեն, պաշտպանում է իր տոհմը և իր ժողովրդին։ Իսկ հիմա ուսումնասիրենք որոշ մոտեցումներ։ Մեր շուրջը շատ նեգատիվ կա և կյանքում, և ԶԼՄ-ներում, բայց մեր կյանքում լավ բանն էլ շատ կա։ Պետք է սովորել նկատել լավը և սրել ուշադրությունը նրանց վրա։ Իսկ ինչ անել կյանքում բացասական գործընթացների հետ։ Փաստը այն է, որ մեր կյանքը շատ բարդ է հասկանալ նույնիսկ միջին մակարդակի մարդու համար։ Կյանքում առաջացած խնդիրների լուծման համար անհրաժեշտ է սկսել ձեզանից։ Պետք է սկսել ինքնազարգացումից։ Մենք գալիս ենք այս աշխարհ զարգանալու և ձեռք բերելու կյանքի փորձ։ Դա է բոլոր մարդկանց կյանքի նպատակը։ Երբ մենք չենք կատարում մեր կյանքի պարտականությունները, այդ ժամանակ կյանքում դժվարություններ են առաջանում հուշելու, հիշեցնելու կյանքի գլխավոր նպատակի մասին։ Եթե ժողովրդի մեծամասնությունը չի հասկանում թույլ հուշումները, ապա գտնվում են նրանք, ովքեր պատերազմներ կամ ցեղասպանություն են կազմակերպում։ Իհարկե դա շատ կոշտ է, բայց մարդկանց արթնացնելու համար գոյություն ունի երկու ճանապարհ՝ պատերազմ կամ ցեղասպանություն։ Իսկ այսօր երկրի և տիեզերքի տատանումների բարձրացումով մարդիկ պետք է սովորեն բարձրացնել իրենց տատանումները ավելի բարձր մակարդակներ։ Մնալով ցածր մակարդակի տատանումների վրա և չսինխրոնիզացվելով երկրի տատանումների հետ, մարդիկ կարող են հիվանդանալ տարբեր հիվանդություններով և նույնիսկ մահանալ։ Դրան զուգահեռ տիեզերքը կուղարկի հուշումներ, որոնք ձեզ կարող են դուր չգալ։ Իսկ ինչ գիտելիքներ պետք է ձեռք բերել։ Իմ ալիքում կան բոլոր գիտելիքները, որոնք առաջին փուլում ձեզ անհրաժեշտ են։ Նրանք կօգնեն ձեզ գտնել ձեզ, հասկանալ, թե ինչ է կատարվում ձեր երկրում և աշխարհում, հասկանալ աշխարհում տեղի ունեցող գործընթացները և պատճառահետևանքային կապերը։ Իմ ալիքում կան գիտելիքներ, որոնք դուք կարող եք սովորել մի քանի տարիների ընթացքում։ Բանը այն է, որ հոլովակները լսելուց հետո մարդիկ ավելի խելացի չեն դառնում։ Պետք է հասկանալ և փորձել տեսնել այդ գիտելիքները կյանքում։ Գիտելիքներ ձեռք բերելու մասին
կնկարահանեմ առանձին հոլովակ։ Մարդկանց ուշադրությունը անընդհատ սևեռված է մեծամասամբ նեգատիվի վրա։ Ինչու ոմանք չեն տեսնում լավ բաները։ Քանի որ բոլորն այսօր սովորություն են ձեռք բերել տեսնել մեծամասամբ նեգատիվը, և մարդիկ ավելի երկար են հիշում բացասական պահերը, քան դրական։ Պատկերացրեք, որ տղան օգնում է աղջկան դուրս գալ ավտոբուսից մեկնելով ձեռքը։ Աղջկան իհարկե հաճելի է։ Որքան ժամանակ է նա հիշելու հաճելի պատկերը։ Բառացիորեն մի քանի րոպե կամ վայրկյան։ Դուրս կգա ավտոբուսից և կմոռանա։ Իսկ հիմա պատկերացրեք նույն բանը, միայն տղան օգնում է դուրս գալ աղջկան ավտոբուսից բրդելով։ Որքան ժամանակ է նա հիշելու այդ մասին։ Երկար։ Փորձեք նկատել և հիշել լավ բաները ավելի երկար, և ձեր կյանքը աստիճանաբար կփոխվի դեպի լավ կողմը։